Hallelujah. Փառք Հիսուսին։ Այս հրաշալի օրվա համար մենք ողջունում ենք այստեղ ամեն մեկին եւ ովքեր մեզ իհարկե ինտերնետով են դիտում, տարբեր երկրներից ողջույն ձեզ Հայաստանից, մի հրաշալի երկրից, որը Տիրոջ կամքով է հիմնված, հալելույա։ Ամեն։ Սերվես 3 շաբաթ էր եւ մենք ունեցանք այստեղ հրաշալի ծառայություն։ Մի բանի համար ենք աղոթում, որ կուզեմ սկզբից մենք աղոթենք։ Գիտեք, այստեղ որ նայում ես, տեսնում ես այս բալկոնները, մի քանի տեղ, մեր երկու բալկոն դեռ ազատ է։ Իհարկե մենք կարող ենք ասենք, դե մենք շատ ենք, երկու ծառայություն ենք, շաբաթ կիրակի, մեկ ասենք դες տեղ չենք անի, բայց գիտեք, կարևոր չի շաբաթ օրը իշխանան։ Նրանք իրանց համար են աղոթում։ Եկեք մենք էլ աղոթենք, որ Աստված լցնի, իրականում լցնի այս տեղերը։ Ես հիշում երիտասարդական պալատում ողորմացիկ հիմա Ողորմացիկ երիտասարդական պալատոր կար, դա 1000 տեղանոց դահլիճ էր եւ մենք մի 100 հոգի ենք, ամեն կիրակ ես գալիս է ձեռքերս դնում է, աղոթք է անում, ասում է Տեր Աստված լցրու, ու Աստված ինձ լցրեց այդ տեղը, ամեն, ու գիտեք ինչքան աղոթում է, այդքան պարտականություն է ստանում, որ պետքա լցվի այս տեղը, փրկվածների տիվը պետքա շատանան, սատանան պարտված է, եւ գիտեք իրականում այնքան ուժեղ էր, հիմա կա զեղվար բադուկ ինչ չես անում, հիմա ինչ չես անում, հիմա բոլորովս ենք անում, հալելույա, այն ժամանակ մենակ է մի քանի հոգու հետ, մենք աղոթք ենք անում, բայց հիմա իրար հետ եկեք աղոթենք, որ այս տեղերը լցվի, հալելույա։ Հայր իմ Աստված Հիսուս Քրիստոսի անունով մենք աղոթք ենք անում այս դատարկ տեղերի համար Տեր իմ Աստված, որպեսզի դու լցնես կարճ ժամանակում փրկվածների թիվը, որ շատանա Տեր իմ Աստված, որ այդտեղի լույսերը վառվի Տեր իմ Աստված եւ մարդիկ կանգնած քեզ փառավորեն Տեր իմ Աստված, ինչքան ծառայություն էլ անենք, տեղ չլինի Տեր իմ Աստված, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, հալելույա, ամեն, հալելույա։ Գիտեք, մեր Բագրատ եղբայրը հրաշալի տեղ կարդաց, որ գալիս ենք Տիրոջը, փառաբանում ենք, չկա ավելի մեծ երջանկություն, որ կիրակի առավոտյան մուտք ես անում, Տիրոջը երկրպագելու փառաբանելու համար։ Գիտես այն ժամանակները, որ աշխատում ես, ողջ շաբաթ աշխատել ես, sense հանկարծ գալիս ես եւ Տիրոջ փառքն ես փառավորում, Տիրոջը փառավորում ես։ Ես գիտեմ Աստված այստեղ է եւ լսում է մեր փառաբանությունը։ Ընդհանրապես Աստծո խոսքի մեջ գրված, որ նա բնակվում է մեր փառաբանությունների մեջ։ Թույլ տանք Տերը բնակվի։ Եկեք եւս մեկ անգամ փառաբանենք Տիրոջ, հալելույա։ Ես երբեք կանգնիք չեմ ունենա ջրի մոտ հանդար առաջնորդում ես ինձ ու տալիս ես խաղաղություն Շնորհում ես ինձ, ու տալիս ես խաղաղություն։ Ուր եմ որ գնամ, չեմ վախենա չարից, ուր եմ որ գնամ, դու ինձ ես միշտ, ուր եմ որ գնամ, չեմ վախենա չարից,
Yes, Isus. Ես երբ հրապաշխարաչի մի մարդկանց հետ էի խոսում իմ ծանոթ ընկերների մի ծանոթ ունեի, որ նրան ձերբակալում էին եւ ես ասեցի, լսի, բանտ ես գնալու, ոնց է, ասում եմ երևի կկործանվեմ, ես չգիտեմ, ու շատ վախեցած էր։ Մի օր շետ խոսում էի, որում բանակ էին տանում, ասի, ինչ ալելու քեզ հետ, ասում եմ, չգիտեմ, լավ բան չի սպասվում։ Եվ գիտեք ինչու խոսում էր, ուր որ գնում էին մարդիկ, լավ բան չէին սպասում։ Ապաշխարությունից հետո մի եղբոր ռուսերնա, որը ձերբակալում էին հավատքի համար, ասեցի, ոնց ես քեզ զգում, ասես, ոնց պետք է զգամ, Տերը այնտեղ ինձ է սպասում։ Մի ուրիշ տղա, որը բանակ էր գնում, ասի, ոնց ես քեզ զգում, ասես, ոնց պետք է զգամ, Տերը այնտեղ ինձ է սպասում։ Գիտեք, ես որպես հովիվ տեսել եմ մարդկանց վերջը, ոնց են մահանում, ոնց են ննջում, եւ մի անձնավորության մոտ գնացի տղամարդ էր, որը քաղցկեղով հիվանդ էր։ Ասի դու գիտես, որ սա վերջն է։ Նա չի ուզում լսել դառը ճշմարտությունը։ Ասի նա ինձ պատասխան տվեց, ասեց, դե պարզ է։ Ասի իսկ ուր ես գնում, դու գիտես։ Ասեց դե ոնց որ բոլորը։ Ասի ուր։ Ասեց դե 4 փետ։ Ասի գիտես, իսկ սարսափելի չի, վախենալու չի, այդ 4 փայտի մասին, որ մտածում ես դու այնտեղ, դրա մեջ, հավիտյան, ասեց սարսափելի է, ասի վախենում ես, ասեց այո։ Գիտեք իհարկե նա տիրոջ եկավ ու այդ վախը գնաց, հասկացավ ինչ է երկինքը։ Ես տեսել եմ հավատացյալներ, որ ննջում են։ Մոտեցի հարց եմ տվել, ուր ես դու գնում, ասում եմ տիրոջ մոտ, ասի վախ չկա, ասում եմ հովիվ, Տերը ինձ ցույցատվել, ինչքան այնտեղ արդեն լավ է։ Դրա համար երգում ենք, թե այս աշխարհում թե մյուսում ուր էլ որ գնանք երբեք չենք վախենա չարից հալելույա մեզ հետ ես միշտ ուր որ գնանք չենք վախենա չարից քո ծուբը գավազանը մխիթարում
Քանչարից Ոցումը գավազանը Գիտարում Hallelujah. Amen, amen, amen. Hallelujah. Շրջվի կողքին տասա երբեք չվախենաս եւ նստեք Տիրոջ ներկայության մեջ շնորհակալություն ձեզ շատ։ Հաջորդ շաբաթ եւ Կիրակի օրերը մենք պատիվ ենք ունենալու այստեղ ունենալ մի հզոր օցիալի ուժեղ ծառայողի, որը Աֆրիկայում հազարավոր մարդիկ են իրականում փրկում, տասնյակ հազարավոր մարդիկ։ Նրա անունն է Քրիստոֆեր Ալեն։ Գիտեք ով է նա ինքը ազգությամբ արաբ է։ Ես չգիտեմ դուք տեղյակ եք թե չէ, Պակիստանը հիմա այն երկիրն է, որտեղ քրիստոնյաներին սպանում են, այսինքն նրանց կախաղան են հանում, նրանց գնդակահարում են, այս վերջերս մի քույրիկ նորից գնդակահարեցին հավատքի համար, որ նրանք քրիստոնյա են։ Այս տվյալ եղբորը ուզեցել են արդեն կախաղան հանեն, այսինքն նա պետք է կախաղան լիներ եւ նա պատրաստ էր Տիրոջ մոտ գնալը։ Եվ ոնց եղավ Տերը կպավ եւ նրանք կարողացան փախցնել։ Փախցրեցին եւ նա հիմա ուժեղ ավետարանիչ է դարձել եւ փրկում է շատ մարդկանց։ Եվ գիտեք ինչ իրականում մեծ պատիվ այդ մարդուն ստանալ այստեղ եւ հաջորդ Կիրակի հիմա թե ոնց արին, ոնց փախցեցին, թողենք նա կպատմի։ Ես չեմ ուզում պատմեմ, որովհետեւ ավելի լավ օրիգինալից լսել, քան արդեն քսերոքսից։ Ամեն տվյալ պարագայում ինձանից եւ մի շաբաթ կհամբերենք եւ մենք նրան կլսենք։ Բայց Փառք Տիրոջ այսօր դեռ հələ մի շաբաթ հետո չի, այսօրն է եւ որ մենք պետք է վերցնենք այն ինչ որ մենք պետք է վերցնենք։ Ինչ կսկսենք այսօրվա ծառայությունը, ես ձեզ կասեմ, որ մենք մի խմբով գնացել ենք եկեղեցուց խումբ, որ այստեղ նստած են նույնպես Իսրայել Սուրբ երկիրը, որը համարվում է Սուրբ երկիր, որտեղ Քրիստոսը քայլում էր, որտեղ քայլում են մարգարեները, եւ մենք այնտեղ ունեցանք իրականում հրաշալի ժամանակ եւ լցվեցինք ավելի շատ հավատքով եւ տեսանելին, որ տեսնում ես ինչ է կատարվել։ Գիտեք, իհարկե շատ կրոններ կան, շատ գրքեր կան։ Ինչու համար մենք ասում ենք միայն քրիստոնեությունն է ճիշտ, որովհետեւ եթե հնագետները չեն գտել փաստերը, դա արդեն սուտ է, դա արդեն իրական ճշմարտության հետ կարող է կապ չունենա ընդհանրապես, մինչև չգտնեն իհարկե։ Դրա համար այսօր գիտնականները եւ հնագետները միջև ման են գալի այն կապիկի գլուխը, որը մարդ է դարել։ Դու տենց էլ չեն կարող այդ գանգը գտնել։ Բայց գիտեք ինչ, երբ որ գնում ես Իսրայել, դու տեսնում ես ամեն ինչ որ գրված Աստվածաշնչի մեջ, դա այդ փաստերը կա եւ հնագետները գտել են։ Եվ այսպեսով ես ուզում մի քանի նկարներով ձեզ ցույց տամ դա, մի քանի նկարներ եկեք նայենք։ Ուրեմն սա մեր նկարած նկարներն արդեն սա մենք գտնվում ենք Ձիթենանց սարում։ Ձիթենանց սարը այդքան գիտեք մեծ սար չի, բայց այդքան էլ փոքր չի։ Եվ երբ որ այդտեղ բարձրանում ես, ինք իհարկե ավտոբուսով դա բարձրացանք այդ սարը, բայց ես փորձել եմ այդտեղ ոտքով բարձրանալ, մինչև բարձրանում ես, գիտես, կես ես դառնում, որովհետև այսպես բարձրությունն է։ Ու ես մտածում եմ, ինչքանը իրականում ատլետիկ էր Քրիստոսը, որ կարողանում էր ամեն օր բարձրանալ այնտեղ աղոթք անելու։ Սա այն սարն է, որտեղից աղոթք էին անում նրանք։ Եվ այս սարի վրա իհարկե նույնպես կա Գեթսեմանյան պարտեզը։ Այս սարից երևում է հին Երուսաղեմը։ Եթե դուք տեսնեք այն գմբեթը, դա Օմարի մսկիթն են ասում, այդպես մուսուլմանական տաճար, այսինքն մսկիթ է դա, բայց առաջ եղել է տաճարը, որը կառուցվել է Սողոմոնի միջոցով։ Այստեղ պատեր կան, դուք պատերը տեսնում եք եւ պատերի վրա մի հիմա ցուցաբայր չկա ձերքս որ ասեմ, այնտեղ կա մի դարպաս, որը կոչվում է ոսկե դարպաս։ Դա հենց այն դարպասներն են, որը բացվեց եւ գոռում են Միսիային, որ օրտնյալը Տիրոջ անունով եկողը եւ նա ներս մտավ այդ դարպասներով։ Իհարկե ոսկի մեջ մարգարեների մեջ գրված որ Միսիան այդտեղից կմտնի եւ դրա համար մուսուլմանները զմրսել են դա, այդ պատը փակել են եւ դեմը գերեզմաններ են սարքել, որ Միսիան չկարողանա գա, բայց այդ պատերը, այդ դարպասները ինք իրան բացվելու է եւ Միսիան ներս մտնելու։ Այդտեղ կանգնած որ նայում ես իհարկե տեսնում ես այն ինչ որ կկատարվի եւ գիտեք ինչ դա իրականում փաստ է որ ինչ որ դեռ պետք է կատարվի։ Անցնենք հաջորդ նկարին, հաջորդ նկարը։ Սա մեր խումբն է, բայց կեսի կեսը, որովհետև շատ դժվար էր մեր խմբին բռնացնել իրար հետ նկարվելու, որովհետև ամեն մեկը առանձին նկարվում էր, ում որ բռնացրինք, սա նկարվեցինք հենց այդ նույն տեղը, իհարկե ավելի շատ էինք մենք։ Անցնենք առաջ։
Ուրեմն այստեղը հիմա ծաղիկներ են դուրս եկած, գեղեցիկ է, շատ լավն է, ինչ է այստեղը։ Ինչ է կարծում, սա որ տեղն է։ Սա հենց լեռան քարոզի տեղն է, որտեղ Քրիստոսը կանգնած, լեռան քարոզներ քարոզում եւ այնտեղ լսում են։ Իհարկե այնքան զարմանալի տեղ է, որ ակուստիկան այնքան լավն է, որտեղից իրական որ խոսած մինչեւ ներքև կլծվի։ Ուրեմն Քրիստոսը այստեղ կանգնած քարոզում էր Աստծո խոսքը։ Հիմա այնտեղ տաճար է եւ հրաշալի գեղեցիկ ծաղիկներ։ Անցնենք առաջ։ Այս մարդը, ես նա հետ նկարվել եմ, դուք երևի տեսնում եք, որ նա նավաստի է, նավի կապիտանն է, նա հրեայի ազգությամբ եւ մեզ ինքը առաջնորդում էր, սա նավակն է, որ առաջնորդում էր այնտեղ, որտեղ Քրիստոսը քայլել է ջրի վրայով։ Նա իր վկայությունը տվեց, երկեց մեզ համար, մի 4-5 երկ երկեց մեզ համար, որ ինքը հրյա էր, թե ոնց օրերից մի օր Հիսուսին հանդիպեց եւ հիմա քրիստոնյա է եւ ինքը կանգնած հավատք է քարոզում այդ նավի վրա, թե ոնց են հետո աշխատանքից հանե, հետո ինքը իր նավն է ձեռք բերե եւ հիմա տուրիստներին տանում եւ ամեն մեկին քարոզում է փրկության ավետարանը։ Ես անգամ հետը խոսացած միգուցե գաս մեզ մոտ երկեց ասեց մեծ հաճույքով, եթե դուք հրավիրեք, ես կգամ մի մեծ համերգ կանեմ ձեզ համար։ Ուզում եք հրավիրենք նրանց։ Հալելույա։ Ամեն, դուք ասեցիք։ Հալելույա։ Եղավ անցնենք առաջ, ահա այդ նավի վրա սա մեր գիտնա, որը նույնպես հավատացյալ էր, քարոզում էր, ներկայացնում էր նրան, անցնենք առաջ, այնտեղը, իհարկե ասեմ, մեզանից մեր խմբից ոչ մեկ տենց հավատք չուներ, որ ջրի վրայով քայլեր, թերավատների խումբ էր դա, եւ ես նա առաջարկեցի, որ եթե ուզում եք քայլեք ջրի վրայով, բայց նրանք աստվածաբանական շատ մեծ կրթություն ունեն, ինձ պատասխանեցին Քրիստոսը չկա, որ ասի արի։ Այնպես որ անցնենք առաջ, հետաքրքիր մի նկար, սան են չի, որ ես նկարվել եմ, որ ձեզ ցույց տամ։ Ուրեմն Նազարեթ քաղաքում, Նազարեթը դա Պաղեստինի մեջ է, արաբական քաղաք է, մենք հանկարծ մտանք, գիտեք, խանութ, մտանք գրքի խանութ, որտեղ քրիստոնեական գրքեր էին վաճառում։ Եվ գիտեք, իս զարմանացից իհարկե մեր հրատարակությունը մեծ գործ արեց, չի ներևում, բայց նրանք այստեղ գիրք են վաճառում կամ բան, բայց այնպես մեծ գործ են անում իրականում, Տերը օրհնի նրանց։ Եվ գնում եմ, տեսնում եմ արաբերեն իմ գիրքը։ Արաբերեն իմ գիրքն է բռնացած ձեռքս, այս խանութում հետո այդ արաբները որ տեսան, որ դա իմ գիրքն է, ես է կանգնած եմ, գիտեք, այդ օր իմ աստղային ժամանակն էր, բոլոր հետս հումորով իհարկե։ Գալիս են նկարվում էին, խանութի աշխատողը նկարվեց, սենց, եւ գիտեք, այնքան իրականում ուրախ է իմ գրքերը այնտեղ տեսնելու եւ մենք հիմա այստեղ նստած խոսում ենք, չգիտենք ինչքան մարդ այդ գրքերից օգտվում, տանում եւ ինչա կատարվում նրանց հետ։ Լավ, եկեք անցնենք առաջ։ Մենք եղանք միտեղ, որը թանգարան է, իհարկե թանգարան է, բայց ոնց որ ասած կենթանի թանգարան, սարկած է առաջի դարի պես, եւ դու քայլում ես, այնտեղ ծառ չկա, մի քանի ձիթերի ծառներ, եւ քայլում ես, մարդիկ հագնված են, այնտեղ գիտեք ոնց որ գյուղ լինի, որ մարդիկ ապրեն, բայց դա թանգարան է։ Այդ նույն շորերն են հագած իրականում, առաջի դարի շորերը, նույն արհեստների մեջ, ոնց են իլիկ անում այնտեղ, եւ մեզ սովորացնում են իլիկը թե ոնց են անում, ասեցի այդ բացատրեք եվրոպացիներ, մեր տատերը միշտ էլ արել են իլիկը, մենք գիտենք թե իլիկ ոնց են անում, եւ ոնց են հյուսինը ոնց էր աշխատում, սա թե ոնց են ոչխարներ պահում եւ հետո շարունակությունը, ահա այս մարդը, ես տենց էլ չեմ հիշում ինչ էր անում այս մարդը։ Հա? Քարտաշի գործ էր անում, հա լավ, քարտաշի գործ էր անում։ Ես մենակ հասնում եմ նկարել նրանց, հագնված այս նույն շորերով, անցնենք առաջ։ Ահա այստեղ այս ավանակը գիտեք ինչ է, ասես պատտվում էր եւ մի հատ ծանր քար էր հետևից քաշ տալի եւ նրանք յուղ էին ճզմում, այսինքն այդ զեյթունները ճզմում էին եւ այդտեղից յուղ էին ստանում։ Իհարկե մենք գիտենք, սա առաջի դարում տենց է եղել։ Անցնենք առաջ։ Այս մարդը հյուսն էր, այս մարդը հյուսն էր եւ սարկում էր ինչ-որ մի բան։ Քրիստոսը նույնպես եղել է։ Սենց իր հոր հետ կանգնած, ինչ-որ պատվերներ ընդունել, սարկել է։ Ինչի՞ եմ ես կնոջը նկարել։ Ամենածիծաղալու պատմությունը։ Այս կինը աշխարհը նայում է այս արանքով։ Բայց գիտեք ինչ, դուք ասես եղար, բա ինչի նկարեցիր ես կնոջը։ Բանն էր, որ այս կինը նկարվում էր։ Գիտեք, աղջիկները որ նկարվում են, 10 հատ նկարվում են, որ մեկը պայն, հա ջնջում են, բայց այս կինը երևի ոչ մի բան չի ջնջի։ Նույնն է 3 այսօր եւ վաղը։ Կան մարդիկ անգամ ձեռքերն են փակ։ Ու գիտեք, պատկերացնում եք, այդ կին իր նկարները նայում է, նկարը նայես, ու ես
Գիտեք, բայց չնայած շատ լավ է, որ ասում են, միշտ ասում են ժպտա, չժպտա։ Խորհուրդ եմ տալի քույրիկներին նկարվելուց։ Եթե ուզում եք լավ դուրս գաք, լավ, սա հումորը թողենք, անցնենք առաջ։ Եվ հրեական շուկայում մենք այնտեղ ամեն տեսակի համեմունքներ էին վաճառում, իրանք իրանց այդ խասիդները, իրանց կրոնականները, իրանց շորերով առաջ գնանք։ Մենք ունեցանք այնտեղ ջրի մկրտություն, երկու պարսիկ կային այնտեղ, որ մկրտվեցին մեզ հետ, եւ մոտարապես 4-5 թուրք կար, որ եկել են այնտեղ մկրտության, նրանք ընդունել են Քրիստոսին եւ նույնպես մեր հայերը մի քանի հոգի նույնպես մկրտություն ունեցանք։ Մենք մկրտում ենք հենց այնտեղ, որտեղ Քրիստոսը մկրտվեց Հովանեսից Հորդանանում։ Հիմա դուք այս Հորդանանը տեսնելուց հասկանում եք, թե ինչի Նեյմանը ասեց. «Միթե մեր մոտ գետեր չկա, որ այստեղ պետք է մկրտվեմ»։ Այս ցեխա մի փոքր ցեխա ջրի մեջ եւ մարգարեն ասեց գնա 7 անգամ խորասուզվի։ Եվ այսպիսով ջրի մկրտություն այստեղ արեցինք եւ Ասա արդեն հիշողությունը նկարվեցինք նրանց, այսինքն մկրտողները իրար հետ նկարվեցինք, առաջանցնենք։ Ուրեմն ինչ է սա։ Սա Հովսապատի դաշտավայրն է, մի ուրիշ տեղ ըստ Աստվածաշնչի կոչվում է Արմագեդոն։ Դուք լսել եք շատ Արմագեդոնյան պատերազմ, գիտեք վկանները հենց սրա վրա հիմնված են, հենց այս դաշտավարի վրա մենք վերևից նայում ենք Արմագեդոնյան դաշտավայրը, դա մեր արարության դաշտավարի նման է, այսինքն բայց սա մի դաշտավայրն է, որտեղ զորքերը պետք է հավաքվեն։ Ու կանգնած նայում ես ու մտածում ես, միթե դու ապրում ես այդ ժամանակներն, որ գալու է ժամանակ, Իսրայելը դա ոնց որ աշխարհի ժամացույց լինի, որ զորքերը տեղ հավաքվելու են Իսրայելի դեմ պատերազմի ու Աստված պատերազմելու է նրանց հետ ու այդ ժամանակ Քրիստոսի գալուց նայել լինելու։ Սա Արմագեդոնյան դաշտավայրն է։ Եկեք առաջ գնանք։ Ինչ եմ ես ձեզ սա ցույց տալիս, որ դուք հավատք ունենաք, sense փող հավաքեք, որ հաջորդ տարի դուք էլ այնտեղ լինեք եւ ոչ թե իմ աչքերով, այլ ձեր աչքերով տեսնեք այս ամեն ինչը։ Ուրեմն այս ծառները վկա են եղել, այս ծառները տեսել են Քրիստոսին, այս ծառները տեսել են աշակերտներին։ Սա Գեթսեմանի պարտեզն է։ Ձիթենների ծառներ են սրանք եւ այս ծառները ապրում են 3000 տարուց ավել։ Նրանք հենց այդ ժամանակներից են ու երբ որ նայում ես այս ծառերին ու մտածում ես Տեր իմ Աստված, ինչքան շատ բան կա այս ծառերի մեջ, ինչքան շատ միգուցե Պետրոսը հենված քնած է եղել, միգուցե նրանք տեսնում են թե ոնց է իհարկե այդ փոքր պարտեզը տեսած կնեն, ոնց էր Պետրոսը ականջ կտրում, ոնց էր Քրիստոսը լացում եւ սա հենց այդ ծառներն է։ Գիտեք այդ ծառները ոնց որ մեծ մոդելներ լինեն։ Հիմա այստեղ չի երբ մի քիչ մարդկանց դուք կարող եք այնտեղ տեսնեք, մարդիկ շրջապատած նկարում, ով գալի է ծառին նկարում է, կարելի ասել ամենաուժեղ մոդելներն էին Իսրայելում, բայց գիտեք ինչն էր հետաքրքիր, որ լավ օրինակ են, նրանք հին են, կոշտ են, չոր են, բայց իրանց համար խոնար կանգնած պտուղ են տալիս։ Իրանց պտուղները վրաներից կախված են։ Կարևոր չի ինչքան են նրանց նկարում, ինչքան են մեծարում, իրանք իրանց պտղի տերն են, իրանք իրանց համար պտուղ են տալի։ Շատ լավ օրինակ է, ինչպիսին մարդը պետք է լինի։ Եկեք շարունակենք Իսրայելի նկարները, Քրիստոսի գերեզմանը քարը գլորված, որտեղ գրված է նա այստեղ չի, մենք այստեղ ունեցանք հաղորդություն, հաջորդ նկարը տվեք, մենք ունեցանք այստեղ հաղորդություն եւ աղոթք եւ փառաբանություն ունեցանք, իրականում Աստծո ներկայությունը շատ ուժեղ էր։ Անցնենք առաջ։ Այս պատը գտնվում է Երուսաղեմին, բայց նույնպես վկայություն է։ Հիշում եք, որ Նեհեմիան պատ էր կառուցում, Պարիսպ էր կառուցում։ Սա հենց Նեհեմիայի կառուցած Պարիսպն է։ Գիտեք, այս քարերը իրականում խոսում են, որ Աստվածաշնչի մեջ գրվածը ամեն ինչ ճշմարտություն է։ Եկեք առաջ անցնենք։ Ուրեմն այստեղ ես հերվից եմ նկարել, որ ոչ ոք չնեղանա, որտեղ այդ շորերով չեն։ Այն որ ընկնիկը կար։ Սա մեռածովն է։ Սա մեռածովն է, ինչի է սա մեռած կոչվում, որովհետև եթե նրա վրա պարզապես նստում ես, իրավունք չկա խորասուզվելու եւ մեր գիտը իհարկե հասում է հանկարծ չխորասուզվեք, հանկարծ չթռնեք, աչքերիդ մեջ չլնեք, բայց ինքը չգիտեր, որ մեր հայերը կարող է լսեն, այն որ ասում է լսելով կլսեն ու չեն լսի, ավտոբուսի մեջ երկու եղբայր հանվեցին, առաջինը անջացին, գլխի վրա թռան, այդտեղ քիմիկական ոնց որ ասած ինչ որ նյութոնի, քիմիկական նյութոնի, որ ձեռք էլ տալիս ես, դա ոնց որ լպրծուն մի բան լինի։ Սա իրականում ջուր չի, ոչ մի բակտերիա անգամ չի ապրում այս ջրի մեջ, բայց ասում են օգտակար է, մենք էլ նրանց ասելուն հավատում ենք ու նստում ենք այդ ջրի վրա։ Չգիտենք ինչքանով է օգտակար, բայց մի փաստ կա, որ այս ջրի տակ, գիտեք ինչն է Սոդոմն ու Գոմորը։
Այդ ջրի տակը Սոդոմն ու Գոմորա, այդ ինչ ծծումբ եկավ երկնքից, ես չգիտեմ, որ մինչև այսօր այդտեղ կյանքը մեռած է։ Հետաքրքիր է, միգուցե նրա համար, որ ոչ ոք չխորասուզվի, չսկի, տեսնի տակը ինչ կա, այդ աղը կա, բայց տակը հենց Սոդոմն ու Գոմորն է, որ Աստված վերացրեց։ Անցնենք առաջ։ Իհարկե սա նույնպես տեղա, որ մեր խումբը եղավ տեսավ Հերովդեսի սարկած քաղաքը հենց սարի մեջ։ Հերովդեսը ինքը բացի նրանից, որ շատ չար մարդ էր, բայց նույնպես ինքը հայտնի էր որպես շինարար։ Ինքը սիրում էր սարքել եւ այսպիսի սարեր Մասադը այս կտեսնենք ժամանակ առ ժամանակ, որ Հերովդեսը քաղաքներ էր սարքում սարերի մեջ։ Եկեք առաջացնենք։ Իհարկե այդտեղ ունեցա մինչև մեր խումբը գալու ես մի քիչ շուտ է գնացել եւ մենք նկարահանումներ ունենք եւ ուղիղ եթեր ենք ունեցել ամբողջ աշխարհով մեկ ուղիղ եթեր ենք մենք ունեցել այստեղից ես ձեզ ուղերձ եմ նույնպես ուղարկել, բայց մենք հիմա այս րոպեն նկարում ենք Եվրոպայի համար, անցնենք առաջ, այստեղ ունեցանք 15 րոպեանոց հաղորդում, որ ամեն օր նայում է ողջ Իսրայելի տարածքը եւ այդ արաբական տարածքն է նայում, առաջ գնանք, ահա եւ ուղիղ եթերը սկսվեց այս ստուդիայում եւ հետո շարունակվեց դա լիճում, ողջ աշխարհով կարող են տեսնել եւ իրականում նամակներ են գրում, փառքասու շատ լավ ուղիղ եթեր անցավ Եվ նույնպես ունեցա մի քանի ծառայություններ, մի նկարել առաջ, գիտեք, Իսրայելում շատ փոքր են խմբերը, այսինքն հավատացյալների խմբերը շատ փոքր են, եւ դրա համար մենք երկու տեղ ունեցանք, ավտոբուսներով տարբեր քաղաքներից գալիս էին ծառայությունները լսելու, եւ շատ հրաշալի ծառայություն ունեցանք։ Այսքանը իհարկե նկարները շատ է, բայց այսօր նկարների ժամանակ չի, այսքանով վերջացնում ենք Իսրայելի տուրը մեզ մոտ, մինչ հաջորդ տարի։ Ամեն։ Շնորհակալություն իրականում բոլորին, որ կային, կազմակերպիչներին, անձես Մարիշին, որ այնքան վազվզեց տանջվեց, երևի մի երկու տարի արդեն ծերացավ այս ոնց որ որովհետև իրականում միշտ մարդկանց հետ աշխատելը այդքան էլ հեշտ չի, բայց փառք Աստծո, նարեց այդ բանը կարողացանք գնանք։ Փառք Հիսուսին։ Սիրելիներս, ես մի քանի օր առաջ եկա Հայաստան եւ գիտեք դուրս եկա մի երկու օր առաջ Հայաստան Երևանում ման գալու հյուսային փողոցում եւ մի բան, որը ինձ զարմացրեց եւ մտահոգեց, ոչ թե միայն զարմացրեց, այլ նույնպես մտահոգեց։ Առաջ դա տենց ուժեղ չէր եւ դրա համար մենք բանի տեղ չէինք դնում դրան, որովհետեւ մարդիկ sense պարզապես խոսում էին, բայց այս անգամ ես տեսա գնալով լուրջանում է։ Երբ որ հյուսայինով անցնում է, ես տեսա մեր երիտասարդությունը, ես չտեսա մեծ սերունդի ներկայացուցիչներին, ես տեսա երիտասարդությունը եւ բոլոր 16 տարեկանից մինչեւ 20 տարեկանն են իրանց ներկում են եւ սատանական կերպարներ են ստանում եւ տոնում են հալոհինը ու կինս մոտեցավ ասեց դուք ինչ եք անում նրանք ասին դա մի անգամ դա պարզապես տոն է եւ ես տեսա ինչքանով նրանք խափնված են եւ եթե ասենք որ դա տոն է դա քիչ կլինի եթե դա տոն է ինչի են այդպես ներկվում դա ամենաուժեղ սատանիստների տոնն է, որը չգիտես ինչու Հայաստանը մտնում։ Մեր երիտասարդներն շատ բաց են, ինչ որ Ամերիկայում կատարվում է, նրանք այսպես Ամերիկայում անում են, մենք էլ պետք է անենք։ Գիտեք, ամեն ինչ չի, որ Ամերիկայում անում են, լավ են անում։ Կա բաներ, որ ամերիկացիները մեզանից պետք է սովորեն, թե ոնց պետք է անեն եւ ինչ պետք է անեն։ Միգուցե մեր տոնները նրանք վերցնեն, ոչ թե մենք վերցնենք այդ դիվային տոնները, որ նրանք անում են։ Եվ մեկը կարող է գրի, չէ, դա այնպիսի տոն է, որ իրանք քաղցրավենիքներ են տալիս։ Գիտեք, դա միայն կարծիքներ են, բայց ոչ արմատացած ուսմունքներ։ Այն տոնողը դիվային ազդեցությունը բաց է թողում իր տան վրա։ Եվ այսպիսով ես պատրաստել եմ մի քանի բան, որ ձեզ ցույց տամ, խնդրեմ առաջինը։ Ուրեմն այստեղ գրված է, իհարկե մանրա ստացվել, գրված է, դու համարում ես, որ հալոինը տոն է, իրականում ահա ինչ է նա, երկրպագություն դևերին, երկրպագություն երեխաների առավանգում, մարդկանց զոհաբերություններ, ինքնասպանություններ, միանալով այս օրվան դու դառնում ես այս ամենի մասնակիցը։ Գիտեք իրականում սա այն է, ինչ որ հալոինը անում է ողջ աշխարհի վրա։ Ես երեք իմ եղբորի հետ եմ խոսում եւ նա բնակվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, նա ասես պատկերացրեց այդ տոնի ժամանակ ամբողջ երիտասարդներ գնում գոռում են բան, հենց երիտասարդությունը սենց անցավ, մեկը փռված մնաց, գնացինք տեսանք գլխատված մարդ էր այդտեղ, մեկին գլխատել էին։ Ահա եւ այդ տոնը եւ այդ մարդիկ մտածում են։ Իմ համար այսպեսի հարց է ցակում, եթե հիմա իհարկե ինձ տեսնում են այն մարդիկ, որ ամբողջ տարիները մեր մասին խոսում էին, բոլոր հավատացյալներին աղանդ կարող են ասեն սատանից, ուր եք դուք, ինչի ես երկու օր չեք խոսում, ինչի ես երկու օր չեն լռում, սատանիզմը բխում է Հայաստանում իհարկե երիտասարդները իրանց sense ներկում են, ու իրանք այսօր չկան ու չեն խոսում, իսկ ինչի այսօր չեն խոսում, հենց դրա դեմ չեն խոսում։ Հաջորդ նկարը ինչ ենք մենք ցույցադրում, ուրեմն նրանք
գրված առաջի Հովհաննես 2:15 իհարկե նրանց խորհրդապատկերը դդումն է, ես կբացատրեմ թե ինչի է դդումը։ Ինչա գրված առաջի Հովհաննեսում, գրված է մի սիրեք աշխարհը եւ ոչ էլ այն, որ աշխարհի ներսում է։ Ուրեմն ինչ է նշանակում Հալոուինի տոնը, դա չի եկել ընդհանրապես Ամերիկայի Միացյալ Նահանգներից, դա եկել է Իռլանդիայից, դա կելտիկ ազգերի մեջ հեթանոց ժամանակներում, երբ որ կելտիկները դեռ չէին ընդունել Աստվածապահ, այսինքն քրիստոնեությունը, նրանց մոտ կար հեթանոսական տոններ եւ այս տոնը տոնվում էր, որպեսզի զոհ մատուցեն մահվան ոգուն։ Մի Աստված, ես հիմա նրա անունը կասեմ, այդ Աստծո անունը կասեմ, կոչվում էր Սախանա։ Այդ Աստծո անունը Սախանա էր, սա Հալոուին այդ Սախանա Աստծո պատվին է, որը կոչվում է մահվան Աստված։ Եվ այդ ժամանակները նրանք բանջարեղեն, ամեն տեսակի նվերներ էին տալիս այդ Սախանա Աստծուն, որ հանկարծ իրանց տուն չմտնի եւ իրանք չմահանան։ Պարզվում է, որ տենց էլ մահացել են, որտեղ այսօր այդ մարդիկ չկան, այդ իրանց զոհաբերությունները սխալ է եղել եւ այսպիսով դա ներթափանցվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներ, առաջի հերթին ում մոտ աղքատ մասայի մոտ, որը իրանք բուժվելու ոչ մի բանի հնարավորություն չունեին, գոնե այսպիսի երկրպագություններ էին անում, որպեսզի չմահանան, քանի որ փող չունեին բանջարեղեններ գնելու, ամենաէժան բանջարեղենը գտան, որն էր դդումը եւ դդումից սարքում էին մոմակալներ եւ մեջը մոմ էին դնում աչքերով կամ մի բան, որ մենք արդեն ընդունել ենք քեզ, մեր տունը մի մտիր։ Եվ այսօր զարմանալի էր որ տեսնել, գիտեք մենք կնոջս հետ մենք ման ենք գալիս, բոլոր մեր կաֆեների պատուհաններին այդպիսի նկարներ, այդպիսի դդումների նկարներ, կասեն բիզնեսը, ցա տոն ենք մենք տոնում բիզնեսը, բայց իրանք չգիտեն, որ սատանայի ներկայությունը արդեն բաց թողեցին իրանց տների վրա, իրանց օբյեկտների վրա, ամենտեղ։ Եթե քո բարեկամները, հարազատները տոն արել են, գնացեք նրանց, ասեք, ժամանակն աղոթես ապաշխարության գաս։ Միգուցե հաջորդ կիրակի վերցնես բերես եկեղեցի հզոր անձնավորություն ա ծառայում։ Եկեք ամեն մեկս մեկին բերենք եկեղեցի, որպեսզի այս բաները գնա նրանց մեջից։ Ես հիմա հասկացա, որ հաջորդ տարի ավելի խիստ են տոնելու այս տոնը, դրա համար հաջորդ կիրակի մենք բոլորս դուրս կգանք փողոց եւ ամեն մեկին կբացատրենք, սիրելիներս, մեծ սերունդը, հասուն սերունդը, երիտասարդ սերունդը, այսօր նրանց կարիքը մեր կարիքը նրանք ունեն, ոչ թե որ մենք տանը նստենք, այլ պարզապես որ դուրս գանք եւ այնտեղից անցնենք եւ ասենք, սա սատանային երկրպագություն է, դուք չպետք է այս բանը անեք։ Հաջորդ նկարը խնդրում ցույց տաք։ Այստեղ գրված է ոչ Հալոուինին Եվ գրված է, եւ մասնակից մի եղեք խավարի անպտուղ գործերին, այլ մանավանդ հանդիմանեցեք։ Ասում եմ մասնակից մի եղեք, գիտեք օրինակի համար չեմ մտածում, որ այս դահլիճում կա մեկը, կարող է կա մեկը, որ Հալոուինա տոնել։ Մենք մասնակից չենք եղել, բայց եկեք ու տեսնենք, որ չենք հանդիմանել։ Աստծո խոսքը ասում է հանդիմանեք։ Չնայած շատերը հանդիմանել են, ես տեսա մեր երիտասարդներից մի քանիսը ինտերնետով իրական նրանց հանդիմանում են, սենց են անում, սենց են, դա շատ լավ է, սա հենց է դիրքն է, որ մենք պետք է վերցնենք, ես նույնպես իմ Facebook-ում, իմ Instagram-ի մեջ դրել եմ, որպեսզի մարդիկ կարդալով հանդիմանություն ստանային։ Մենք երբեք չենք նմանվի, այլ մենք հանդիմանենք։ Շատերը քրիստոնյաները նույնպես այս տոնը տոնում են։ Բանանտ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ասում են, սա միայն տոն, սա միայն բան է, մենք իրար կոնֆետներ ենք տալի, քաղցրավենիքներ ենք տալի։ Գիտեք, այս դդումը ոչ մի բան է, այս դդումը ոչ մի բան է։ Եվ ես դες կասեմ, իրականում սիրելիներս, հետևի կանգնածն է մի բան։ Այսօր այդ օրը սատանիստների տոնն է։ Մեր երիտասարդները փառքասու նրանց համար այս դրել էին ինտերնետում եւ բոլորը սա պարզապես շեր էին արել, տարածել էին, որ գրված էր այսպես, ես քրիստոնյա եմ եւ ասում եմ ոչ Հալոուինին։ Ասում եմ ոչ Հալոուինին։ Եվ այստեղ կանգնելով, որտեւ այս նկարին նայելով մի տեղ եմ ուզում կարդամ Աստծո խոսքից։ Առաջի Թեսսալոնիկեցիս 5-րդ գլուխ առաջի խոսք։ Բայց այն ժամերի եւ ժամանակների համար եղբայր պետք չունեք գրել ձեզ, որովհետեւ դուք ինքներդ հաստատ գիտեք, թե Տիրոջ օրը ինչպես գիշերվա գող այնպես կհասնի։ Վասնզի երբ կասեն ձեզ խաղաղություն եւ ապահովություն է, այն ժամանակ հանկարծակի կհասնի նրանց վրա կորուստը ինչպես ցավը հղի վրա, եւ նրանք չեն պրծնի։ Իսկ դուք եղբայր խավարումը չեք, որ այն օրը գողի պես ձեզ վրա հասնե։ Խոսքը ասում է, որ երբ որ կասեն խաղաղություն, տոներ կանեն մի օր, օրը Տիրոջ օրը կհասնի նրանց վրա։ Սիրելիներս, բայց մենք խավարումը չենք, մենք լույսի մեջ ենք եւ մենք պետքա լույսի որդիներ լինենք։ Ամեն։ Այսօր մեծ պատերազմ է խավարի եւ լույսի մեջ։ Կա լույսի տոներ եւ կա խավարի տոներ։ Եվ գիտեք հետաքրքիր է, եթե Հալոուինի տոնը կարող են դուրս գան հյուսային իրար ներկեն եւ այնտեղ ինչ որ գժություններ անեն, ինչի մենք զատիկին դուրս չգանք,
ամեն մեկս մի անկյունում կանգնենք, գիտարները վերցնենք եւ երգենք։ Դա էլ հո մեր տոնն է, հալելույա։ Այնպես որ նրանք ցույց տվեցին, թե ինչ պետք է անենք մենք։ Գիտեք, այս կարիք չկա ողջ տարի քնենք, հետո անենք, մենք պետք է իրականում շատ ուժեղ պատրաստվենք եւ մենք մեծ բաներ կանենք, որպեսզի այդ բանը Հայաստանում չլինի։ Մենք թույլ չենք տա անեց կմտնի Հայաստանը։ Գիտեք, ինչ այդ երեխաները առանց հասկանալ, որ անում են, իրանք չէին հասկանում, որ այդ ռիտուալները կատարելով սատանային հրավիրում են իրանց տունը։ Եկեք Հալոուինից վերջացնենք, ես մտածում եմ ամեն մեկի համար պարզ է եւ պետք էր բացատրություն տալ, առաջ սա չկար, այդքան խորը բացատրությունը չկար։ Հիմա քանի որ մենք տեսնում ենք սա կա, դրա համար բացատրությունը պարտադիր է, որպեսզի մարդիկ բացատրել մարդկանց թե դա ինչ է նշանակում։ Այսօր մենք ունենք Տեր, որին երկրպագում ենք եւ սատանան պետք չի, որ ինչ որ մեկի ընտանիքում բնակվի։ Իհարկե անցնենք այսօրվա զուտ խոսքին, բայց մինչև խոսքին անցնելը, որտեղ շատ կարևոր խոսք եմ այսօր խոսելու, որը տանջում է մարդկանց, բայց մինչև խոսքը խոսելը, որտեղ հետո մենք աղոթք ենք անելու, հատուկ աղոթք այդ մարդկանց համար, ովքեր Տիրոջ ողորմության կարիք ունեն։ Բայց սկզբից ես ուզում եմ մի հարց տալ, կա մարդ այսօր, որ առաջին անգամ է այստեղ։ Խնդրում ձեր բարձրացեք, մենք ձեզ ողջունենք, Տերը օրհնի ձեզ։ Եղեք օրհնված։ Շնորհակալություն, որ այսօր միացել եք մեզ։ Ամեն։ Գիտեք, մինչև այստեղ խոսքը սկսելը, ես կցանկանամ մի աղոթք կանեմ, եթե դուք ցանկանում եք Քրիստոսին Տեր հրավիրեք եւ նա դառնա ձեր Տերը եւ ձեր Փրկիչը, իրականում դա պետք է մի աղոթք անել եւ Տերը կդառնա ձեր Տերը եւ Փրկիչը։ Ես գիտեմ, որ դուք, եթե եկել հասել եք այստեղ հավատք ունեք եւ կցանկանաք, դրա համար եկեք բոլորս իրար հետ աղոթք անենք, դուք էլ փակեք ձեր աչքերը եւ աղոթք արեք, հրավիրեք Քրիստոսին ձեր կյանքի մեջ։ Ասեք ինձ հետ միասին. Սիրելի Հայր, ես գալիս եմ քեզ մոտ։ Հիսուս Քրիստոսի անունով խնդրում եմ քեզ, եղիր իմ Տերը եւ իմ Փրկիչը։ Այսօր ես իմ կյանքը տալիս եմ քեզ, խնդրում եմ քեզ, ներիր ինձ եւ օրհնիր ինձ, քո Սուրբ Հոգով լցրու ինձ, ես քոնն եմ այսօրվանից, փառք ես Տեր իմ, ամեն, ամեն, փառք Հիսուսին։ Եթե այս աղոթքը արեցիք, իմացեք, Տերը այսօրվանից ձեզ հետ կլինի, դուք կտեսնեք փոփոխություններ։ Եվ երբ որ դուրս գալուց կլինեք ճեմասրահում, կլինեն մարդիկ, որոնք ավետարանները ձեռքերը կանգնած կլինեն, խնդրում եմ մոտեցեք, մեր կողմից նվեր վերցրեք այդ ավետարանը եւ սկսեք կարդալ ավետարանը։ Ամեն։ Սիրելիս, իսկ հիմա ուզում եմ զուտ խոսքին տանցնեմ այսօր այն խոսքին, որը իրականում մենք զգում ենք շատ կարևոր է մեր ամեն մեկիս համար։ Երեք կնոջս հետ խոսում ենք եւ զգում ենք, թե ինչքան մեծ կարիք կա եկեղեցում այդ խոսքի համար եւ հանկարծ Սուրբ Հոգին ասես դա նայա ինչի համար պետք է խոսես։ Մի խնդիր, որը բոլորին հասնում է, մի խնդիր, որը բոլորին տառապանքների մեջ ակսում եւ տանջանքների մեջ։ Եվ վերջում մենք աղոթելու ենք, որպեսզի այդ խնդիրը վերանա մարդկանց կյանքից։ Դա որն է այդ խնդիրը, կոչվում է պարտք։ Գիտեք, ես մտածում եմ, ինչքանով Աստվածաշունչը խոսում պարտքի մասին։ Եվ գիտեք, ես տեսա, իհարկե բոլոր տեղերը ես չեմ բերել այսօր, մի քանի տեղ եմ ես բերել, որ Աստվածաշունչը շատ է խոսում պարտքի մասին։ Ուրեմն, եթե Աստվածաշունչը խոսում է պարտքի մասին, դա ուրեմն կարևոր է։ Մենք ընդհանրապես եկեղեցում չենք լռում, մենք խոսում ենք ամեն ինչի մասին, որը Աստվածաշունչը զգուշացնում է։ Եվ այսօր իրականում մենք ուզում ենք խոսել պարտքի մասին։ Ինչ է պարտքը։ Գիտեք, պարտքը ուրիշ է, պարտքի ոգին ուրիշ է։ Եթե մարդ պարտքի մեջ է, ինչ որ պարտք է, բանկից ինչ որ բան է վերցրել, եւ հետո իր գումարը հերիքում է, քիչ-քիչ փակի ինչ որ բան ձեռք բերելու, դա նորմալ է, բայց երբ որ ոգու տակ ես արդեն լինում, դա լիովին ուրիշ բան է։ Իհարկե, այսօր այս աշխարհում շատ մեծ ազարտ կա ինչ որ պարտքեր վերցնելու։ Նամանան բանկերը, խանութները քեզ ասում են առանց տոկոսարի վերցրու, կարևորը դու պարտքի մեջ լինես։ Գիտեք ինչ, ոչ մի ձև չի կարելի մարդուն ձեռների մեջ բայել, բացի նրանից, որ դու պարտքի մեջ ես լինում։ Ոնց որ մեր եղբայրներից մեկը, իհարկե նա թույլ է տվել պատմում այս բանը, դրա համար եմ պատմում։ Գիտեք, խանութից գնաց է այն իր աշխատավարձը մոտավորապես 200,000 դրամ է եւ նա ասում է, գիտեք, գնում էի խանութ, տեսնում էի մի բան ձեռք բերելու համար ինչ որ մի բան վերցրեցի, իհարկե դա լվացքի մեքենական բան եք վերցնում, դա նորմալ է, բայց կան բաներ, որ պետք է կարողանաս կանգնես, ասես, մինչև ես պարտքս չվերջացնեմ, մյուսի մեջ ինքս չեմ մտնի։
Ասма տեսա մի հատ ակցիա եւ մսի մեքենային, այսինքն էլեկտրական մսի մեքենային վաճառում ամեն ամիս 5-ից 10,000 պետք է մուծես, դուք փակվես, ասում ես միշտ այս փոքր բաներ է վերցնում ու չհասկացա ոնց իմ պարտք ասա, որ ամեն ամիս ես մոտ 150,000 դրամ պետք է տայի, աշխատավարձն է 200,000, բա ոնց ապրես։ Եվ գիտեք ինչ, պարտքը մի անգամից չի գալի, որ քեզ վախացնի։ Նա գալիս է կամած, մի հատ էս արար, եւ հետո դու տեսնում ես, որ արդեն դու դրա ոգու տակ ես ընկնում, որտեվ ճնշված ես նստում։ Հենց գալիս է ճնշված վիճակը, դու պետք է կանգ առնես, մինչև այդ հարցերը դու չլուծես։ Ես նրան մի հարց տվեցի, լսի, քեզ մի հարց տամ, էլի, պետք է ռացիոնալ մտածես։ Մսի մեքենան քո ինչին էր պետք։ Յուրաքանչյուր խանութում հիմա, եթե ասես, աղան քո ուզած միսը կաղան եւ քեզ կտան։ Ինչ կարիք կար պարտքով էս իհարկե, եթե նա ունի ձեռքը գումար, կարող է վերցնի, բայց ինչի իրան տանջանքի մեջ գցի։ Սա մի ձևի պարտք է, երկրորդ ձևի պարտքը, երբ որ մեկը մյուսին պարտք է տալի։ Գիտեք, մենք կկարդանք, խոսանք այդ դրա մասին ավելի շատ, բայց եկեք առաջինը բացենք, Առաջի Թագավորաց 22-րդ գլուխ առաջի խոսքից կարդամ ձեզ համար։ Առաջի Թագավորաց 22-րդ գլուխ առաջի խոսքից։ Երեք ծառայության ժամանակ, երբ որ մենք սկսեցինք աղոթել, Դալիճի 90%-ը դուրս եկավ, ու ես հասկացա, եթե մեր դալիճում 90%-ը դուրս է գալի, դա նշանակում է մեր ազգի 90%-ը պարտքի մեջ է։ Դա գիտեք ինչ է նշանակում, որ ազգի 90%-ը տառապանքի եւ տանջանքի մեջ է։ Ու այդ անեծքը պետք է գնա եւ Քրիստոսը կարող է ազատի, այսօր դուք հավատքի խոսք ստանաք։ Գրված է այստեղ, այսպես. Եվ Դավիթ այնտեղից գնաց եւ փախավ, ոտողմի քարերը հասավ։ Եվ իր եղբայրները եւ իր հոր բոլոր տունը լսեցին եւ իջան այնտեղ նրա մոտ։ Եվ նրա մոտ հավաքվեցան այն հարստարյալ մարդիկ, պարտք ունեցող մարդիկ էլ եւ ամեն սիրտ վիրավորված մարդիկ, եւ նրանց վրա զորագլուխ եղավ եւ նրա հետ 400 չափ մարդ եղան։ Մենք տեսնում ենք այստեղ Դավթի պատմությունը, ով էր Դավթի հետ մոտ հավաքվել, գիտեք ինչ, ոչ թե միայն սրտով կոտրված մարդիկ կամ թալանված մարդիկ, այլ նույնպես պարտքի մեջ մարդիկ։ Այս պատմությունը ցույց է տալիս հարստահարված, այսինքն երբ որ քեզ կողոպտե թալանել են, կամ կոտրված սիրտ ունեցող ու պարտք ունեցողը դա նույն աստիճանի տակ է։ Դա նույն իրավիճակի մեջի մարդ է։ Գիտեք, մեկին հարստահարել են, ընդհանրապես թալանել են եւ նա թալանված նստած է, մյուսի սիրտը կոտրված է, միգուցե ընտանիքը կոտրվել է, գնացել է եւ պարտք ունեցողը նույն իրավիճակի մեջ են։ Երեքից ոչ մեկն էլ չի կարող ժպտա, երեքից ոչ մեկն էլ չի կարող ստեղծագործի, երեքից ոչ մեկն էլ չի կարող իրականում մեծ գործեր անի, որովհետեւ սիրտը կոտրված է եւ հիասթափված է։ Սա պարտքի մեջի մարդիկ են։ Նրանք հավաքվեցին Դավթի մոտ։ Մենք տեսնում ենք այս։ Գիտեք, պարտքի զգացմունքը կարա լինի օրհնություն, կարա լինի տանջանք։ Դուք գիտեք դրա մասին։ Օրինակի համար, որն է օրհնություն, երբ որ դու պարտքի զգացում ունես քո երկրի համար, երբ որ դու պարտքի զգացում ունես եկեղեցուդ համար, պարտքի զգացում ունես Աստծո համար, որ դու պարտք ես Աստծո համար ինչ-որ մի բան անես, քո քուր եղբայրների համար մի բան անես, գիտես ինչ, քո ընտանիքի համար մի բան անես, դա օրհնություն է։ Բայց երբ որ դու ունես պարտքի զգացմունք, որ տանջանք ունես քո, եթե չտաս, իրականում սենց կլինի, դա արդեն գալիս է տանջանք եւ իհարկե դա ահավոր տանջանք է եւ մարդը չի կարող կյանքում կայանալ։ Ահա ինչու Քրիստոսը, երբ որ աշակերտները մոտեցան եւ ասեցին, ոնց աղոթենք, եւ նա բերեց մի աղոթք, որ մենք ամեն օր աղոթում ենք եւ նույնպես ամեն կիրակի աղոթում ենք, շաբաթ կիրակի օրերը, դա հայր մեր աղոթքն էր։ Եվ հայր մեր աղոթքը սա ամենակարևոր խոսքերն է, որ մենք կարող ենք ասել։ Ես երբ որ տուն աղոթք եմ անում, թեկուզ 1 ժամ աղոթք կանեմ, 1 ժամից ավել, ես միշտ հայր մերը լիովին աղոթում եմ։ Սկզբից, այսինքն մի ժամվա մեջ եմ ես հայր մեր աղոթում։ Սկզբից ասում եմ հայր մեր, որ երկնքում ես։ Եվ ասում եմ, Տեր իմ Աստված, դու իմ հայրն ես։ Ես ուզում եմ հայրությունը զգամ իմ կյանքում։ Ես քեզ ունեմ միայն, ուրիշին չունեմ, որովհետև դու ես իմ հոգևոր հայրը, դու ես ինձ պահպանողը, դու ես ինձ տվողը։ Եվ հետո ասում, քո անունը սուրբ լինի։ Դրա մեջ ուզում եմ խոսալ, Տեր իմ Աստված, խնդրում եմ, որ քո անունը սուրբ պահեմ, ոչ մի մեղքերի մեջ չընկնեմ, պահպանիր ինձ։ Հետո սկսում եմ քո արքայությունը գա, եւ ասում, չլինի իմ արքայությունը, այլ լինի քո արքայությունը, քո կամքը լինի, իմ կամքը չլինի։ Ես գիտեմ կարող է մի բան իմ դուրը չգա, բայց քո կամքը լինի։ Եվ ես սկսում եմ այդպես աղոթել, բայց հասնում եմ մի տեղ, որտեղ ասում է, եւ թող ինձ իմ պարտքերը, ինչպես ես էլ ներում եմ իմ պարտ լինողներին։ Գիտեք, հետաքրքիր է, որ կարևոր աղոթքի մեջ Տերը նկատում է պարտքը։
Իհարկե սիրելիներ, ես ձեզ մի բան կասեմ, ասում թող մեզ մեր պարտքերը այնպես, ինչպես մենք էլ ուրիշին ենք թողում։ Կամ պարտքեր, որ դա գործնական ինչ-որ բիզնես պարտքեր են տալիս եք, վերցնում եք, բայց կամ պարտքեր, որ եթե Տերը ասեց, ների մեկին, ներիր։ Որովհետև ես ես կբացատրեմ, ինչ պարտքն է, որ դու պետք է ներես։ Եթե մեկը հացի համար փողա քեզանից վերցրե, ուտելու համար ու երեխեքի համար իր ընտանիքի համար կերակուրը առել, ներիր։ Դու կասես, բայց ո՞նց ներեմ, ես էլ չունեմ, մեկը չի տալու։ Իզուր տեղը ներվեր չասնելու ես։ Գիտեք, իրականում դու կարող ես ներես։ Ընդհանրապես ինչ պարտք էլ որ լինի, լսեք ինձ ուշադիր, եթե տալիս ես, եթե մեկը քեզից պարտք է վերցնում, դրա մեջ կա մեծ ռիսկ, որ նա չի վերադարձնելու։ Ամեն պարտ տվողը պիտի հասկանա, որ կարող է էլ հետ չվերցնի այդ բանը։ Եվ այսպիսով, ինչի եմ ես ասում, եթե մեկը հացի պարտ կա ներեք, դու կաս եղբայր ոնց ներեմ, ես չեմ կարող, մի ների, բայց Աստվածաշունչը քեզ խորհուրդ է տալիս։ Եթե մեկը հացի համար գումար է վերցրե, սա գրված է Նեհեմիա 5-րդ գլուխ 10-րդ խոսքում։ Եվ ես էլ, եղբայրներս ու ծառաներս էլ, նրանց փող եւ ցորեն ենք տվել, փող տվել։ Եկեք այս պարտքը նրանց շնորհենք։ Գիտեք, Նեհեմիան այստեղ չի ասում, որ պարտադիր պետք է շնորհենք, ասում է եկեք անենք։ Սա այնպիսի բան չի, որ Աստված ասա դու պարտադիր պիտի անես։ Սա մի բան է, որ ասում է եկեք անենք այս բանը, եթե հացի համար մեկին գումար ես տվել։ Իհարկե մենք պետք է սրա բալանսը իմանանք, սա ինչ որ աշխատանք է, սա ինչ որ բիզնես է, թե ինչ որ հացի համար մեկին գումար ես տվել։ Ամեն։ Պարտքի զգացմունքը ահավոր է։ Մի կողմից մի բան ասենց գալիս, որ մեկը կարող նստած ասում, ախ, ինչ լավ կներ հիմա այս մեկը լսի ու ինձ ների։ Լավ կներ։ Շատ լավ կլիներ։ Վաղվանից դու ազատ կլինեիր։ Բայց Աստվածաշունչը նույնպես քեզ է ասում, վճարի պարտքդ։ Գիտեք, հետաքրքիր է, որ Աստվածաշունչը երկուսին է դիմում, մեկին ասում է ների, մյուսին ասում է տուր։ Այսինքն մի ուրիշ խոսքից Աստված թույլ չի տալի, Աստված չի ուզում, որ մեկը ինչ որ ճնշված լինի։ Ամեն մեկն է իր պարտավորությունը պիտի կատարի։ Եթե անգամ ներեն էլ քո պարտքերը, ասեն դու էլ ինձ պարտ չես, սիրելիս, հենց ձեռքդ հնարավորություն կլինի, տար եւ տուր։ Մենք պետք է ճիշտ մարդ լինենք եւ ճիշտ սրտով աշխատենք։ Ճիշտ սրտով պետք է ապրենք։ Իհարկե պարտք ես ասեմ, որ տալիս ես մեծ ռիսկ է։ Հռոմեացիս 13:7, տեսեք ինչ է գրված։ Ուրեմն ամենին վճարեցեք եղած պարտքը, ում որ հարկ եք պարտ հարկ, ում որ մաքս, ում որ վախ, ում որ պատիվ։ Աստված կոչ է անում վճարել, ոչ թե սпасել, որ երբ Սուրբ Հոգին կգտնի այդ մարդը քեզ կների, դա սխալ սիրտ է։ Աստված ասում է վճարիր պարտքդ։ Ներողը թող ների, վճարողը թող վճարի։ Բայց եթե չկա հնարավորություն, ասում ես մեծ սրտով է դա կանեի, բայց հնարավորություն չկա, այո, սխալ եմ արել, պարտքեր եմ վերցրել, բայց հիմա ես չունեմ այդ հնարավորություն տալու։ Գիտեք, հենց այստեղ է, որ մեր հավատքը պիտի բարձրանա եւ Տիրոջ ձեռքը քեզ կօգնի։ Ես այսօր ուզում եմ քեզ հավատքի խոսք տամ, ինչ կատարվեցավ Տիրոջ ծառայի մոտ։ Որն է պարտքի ոգին։ Մենք այս պատմությունը որ կարդանք, տեսնենք, որ դա պարտքի ոգի է։ Պարտքը դա մի բան է, որ պարզապես ամեն ամիս տալիս ես եւ ընդհանրապես մտահոգված չես, պարզապես տալիս ես։ Պարտքի ոգին, որ արդեն դու դրա ազդեցության տակ ես, ոչ քունը տատանում, ոչ կարող ես քնես, ոչ կարող ես վեկ անես, ամեն օր դրա մասին ես մտածում եւ ռիսկը ինչ որ բան կորցնելու արդեն։ Եվ դա քո դուրը թակում է, եւ դա կոչվում է արդեն պարտքի ոգի։ Հենց այստեղ իրականում եթե դիմենք, Տերը մեզ կօգնի։ Աստված ուզում է մենք այդ ոգիներից ազատ լինենք։
Մինչ սա կարդամ, ես ես մի բան կասեմ։ Աստված օրհնում աշխատասերին։ Հնարավոր չի մարդ տունը նստած ասի, դե պարտք ունեմ Աստված, ես հիմա հավատում եմ, դու կգաս այդ պարտքերը կփակես, ես այդպիսի պատմություն չեմ տեսել։ Ես Աստվածաշունչը կարդալուց այդպիսի դեպք չեմ տեսել։ Գիտեք ինչ եմ տեսել, բոլորի պարտքերը փակվել է օրհնվել են աշխատանքի ժամանակ։ Ոնց որ մեկը նստած ու ասում է, դե գիտեք ինչ, ես փող չունեմ, հիմա գործել չունեմ, տունը ամբողջ օրը նստած է։ Լսեք, ես ես մի խորհուրդ կտամ, որպես եկեղեցու հով եմ ես ասում, այո, սա ես եմ ձեզ ասում, եւ եթե պետք լինի ես ձեզ Աստվածաշունչով դա ցույց կտամ, խնդրում եմ, եթե մեկը չի ուզում աշխատի, խոսքը ասма թող չուտի էլ։ Երբեք ծույլ մարդուն փող չտաս։ Փող տալով դու օրհնում ես նրա ծույլությունը։ Անկամ քեզանից որ պարտ կա ուզում փող մի տուր, որովհետեւ դու օրհնում ես նրա ծույլությունը։ Հաց տու, որ սոված է, բայց փող մի տուր։ Անկամ երբ որ մուրացկանները ձեզանից գումար են ուզում, իհարկե մենք անձնորոշ շատ անգամ տալիս ենք, որ ասա ինչի համար, ասում հացի, մտի խանութից հացար տու իրան։ Բայց մի օրհնեք նրանց ծույլությունը։ Տալով դու ծույլերին շատացնում ես։ Օրհնիր աշխատասերին եւ նա քեզնից շնորհակալ կլինի։ Ամեն։ Այս երկու պատմության մեջ այդ դեպքը դուք տեսնես։ Եկեք բացենք 4-րդ թագավորաց 4-րդ գլուխը։ Առաջի խոսքից։ Եվ մարգարեների որդկանց կնիկներից մեկը աղաղեց դեպի Եղիսեն ասելով. Ծառատ իմ մարդը մեռել է, եւ դու գիտես, որ ծառատ երկրուղած էր տիրը տերիցը, բայց պարտատերը եկել է, որ իմ երկու երեխաներին իր համար ծառա անեմ։ Եվ Եղիսեն ասեց նրան. ես քեզ ինչ անեմ, ասիր ինձ, ինչ ունես տանդ, եւ նա ասեց. աղախինդ իր տանը ամենևին ոչինչ չունի, բացի մի յուղի աման։ Եվ նա ասեց. գնա դրսից քո բոլոր դրացիներից դատարկ ամաններ ուզիր, քիչ չառնես։ Ու շնորհատիր ասեք, որ մի կողմից մարգարեն ասում է պարտք վերցրու, բայց սա գործի համար էր, հետո պետք է միանգամից վերադարձվեր, բայց սա ռիսկային պարտք չէր։ Եվ տունդ մտիր ու դուրը քո ետևից եւ քո որդկանց ետևից կողպիր, եւ յուղը ածիր այն բոլոր ամանների մեջ եւ լցվածները վեր առ։ Եվ կինը գնաց նրա կշտին եւ դուրը կողպեց իր ետևից եւ իր որդկանց ետևից եւ նրանք իրանց ամաններն էին տալիս եւ նա ածում էր։ Եվ երբ ամանները լցվեցան, ասեց իր տղային. «Էլ աման տուր ինձ», եւ նա ասեց. «Էլ աման չկա»։ Եվ յուղը դադարեց եւ կինը եկավ ու պատմեց Աստծո մարդին եւ նա ասեց. «Գնա յուղը ծախի եւ պարտքդ վճարի եւ մնացածը ապրի դու եւ տղերքդ»։ Այստեղ մենք տեսնում ենք մի պատմություն, որի պարտքի հարցը լուծվեց։ Եկեք սկսենք սկզբից։ Գիտեք, մարգարեն մարդը, ամուսինը, մարգարե էր։ Դուք ասա ինչ նշանակում։ Ում մոտ է երբևիցե հարց եղել, Տեր իմ Աստված, ես ծառայող եմ, քեզ ծառայում, ինչի եմ ես պարտքի մեջ։ Գիտեք, այդ ժամանակվա Իսրայելի մարգարեները էր պարտքի մեջ։ Գիտեք, ում բախտները ստեղ բերել այս պատմության մեջ, մարդու պարտքեր արել ու գնացել էր։ Ինքը գնացել էր, բայց պարտքը մնացել էր։ Գիտեք ինչն է սարսափելի, որ պարտքը մարդու հետ չի մեռնում։ Ինքը գնար, գիտեք ինչ, կինը ժառանգություն էր ստացել, մարգարեական ժառանգություն, սարսափելին մի բանը իհարկե դա նա է, որ մարգարեն պարտքերի մեջ էր ու մարգարեին ներող չկար պարտքը։ Անկամ այն դեպքում, որ ինքը չէր կարող վճարել, չէ որ գրված է, գիտեք ինչ, Եղիսեն ճանաչում էր այդ մարգարեն, դա նշանակում է հեղինակավոր մարգարե էր, բայց ուտելու ապրուշ չուներ։ Մենք տեսնում ենք այդ կնոջ աղքատությունը, բացի մի յուղի ամանից ոչ մի բան չունի նա։ Բայց ամուսինը քանի չնայած որ մարգարե էր, բայց պարտքերի մեջ էր, ուրեմն կարող է, ասա ինձ հետ միասին, դա կարող է բոլորիդ պատահի։ Եվ այսպիսով արդեն ոչ թե պարտքի մեջ էին կինը, եթե մարգարեն պարտքի մեջ էր, ապա կինը պարտքի ոգու տակ էր, որովհետև իր երեխաներին արդեն տանում էին ծառա լինելու։ Եղիսեն կողքով անց էր կենում։
Ինչ է կարծում, եթե Եղիսեն անցներ այդ կին ասեր, դե Տեր Աստված, այդքան հավատացինք, հիմա էլ դուրս գամ Եղիսեն ինչ ասեմ, նրա պարտքիլ հարցը կլուծվեր։ Ոչ։ Նա թակել գիտեր։ Եվ այսօր որ աղոթելու ենք, անպայման արի որ քեզ համար աղոթեն։ Որովհետև ես գիտեմ քո հնարավորությունը ինչ որ միտեղ պահկված է։ Ու Տերը կբացի ինչ որ աչքը չտեսավ ականջը չլսեց, Աստված մի բան պատրաստել է իր զավակի համար։ Հնարավոր չի դու այդ հայտնությունը չստանաս։ Ամեն։ Կինը թակել գիտեր, չնայած որ մարդը մահացել, գիտեք ինչ կարող էր ասել, դե լավ էլի Աստված, քեզ հավատացինք, մարդս մահացավ, պարտքերով, էս է հավատքը։ Բայց նա կարողանում էր թակել եւ Եղան ասեց գնա մտի տունը, չասեց, գիտես ինչ, հիմա գնա նստի, Եղիսեն ներեցեք, Եղիսեն ասեց։ Լսեք, գիտեք ով էր Եղիսեն, որ Նեյմանը կճուճներով ոսկեր նրան տանում։ Միգուցե նա ուներ հնարավորություն։ Միգուցե գրպանը մսներ ասել, դերավ իշխանես պարտքարի ես քո պարտքերը փակեմ։ Ես չեմ տեսնում Աստվածաշնչի մեջ այդպիսի մի պատմություն։ Քրիստոսը ուներ ֆինանսներ գրվածա, կային կան նայեք Տեսուչ քուզայկինը ֆինանսներով օգնում էր Քրիստոսին, բայց երբ որ Պետրոսը մոտեցավ ասեց հարկ են ուզում, գիտեք հարկը անկապ տեղը չեն ուզում։ Հարկ ուզում են, ուրեմն մի բան ստացեց որ դրա տեղը հարկ են ուզում։ Ասես că Պետրոս գնա ձուկ բռնի, նորից աշխատացրեց, հասկանում ես, գնա ձուկ բռնի, ձկի բերանից փողը կանես ու կտաս։ Նա չասեց, գիտես ինչ գնա հիմա տունը փողը ընկած կնի կվերցնես։ Ոչ, այստեղ Եղիսեն ասում է գնա աշխատիր։ Կարող էր չէ Եղիսեն ասեր, գիտես ինչ կա, հիմա կհավաքվենք, քո պարտքը կտանք, ասեց գնա։ Յուղ հավաքի, այսինքն որովհետև հավատքը, ասա ինձ հետ միասին, հավատքը առանց գործերի մեռած է։ Ասեց գնա ամաններ հավաքին, նրանք ամանները հավաքեցին, ասի հիմա տունդ մտի եւ յուղը սկսի աշխատել, յուղը սկսի ածել եւ նրանք յուղ էին հավաքում եւ ասա ինձ հետ միասին խնդրում եմ Աստված օրհնում աշխատասիրությունը։ Կարող էր չէ լսի, բայց այս կինը հավատք ուներ, հավատք եւ աշխատասիրություն։ Այն մարդը իր ամուսին մարգարեն ինչ ժառանգություն թողել էր, իհարկե պարտքերը մի կողմ, բայց հավատքը եւ աշխատասիրությունը հաստատ իր ընտանիքի վրա թողել էր։ Գիտեք, նա հավատաց, որ այդ մի շիշ յուղից կարող է լիքը ամաններ յուղը լցվի։ Եվ գիտեք ինչ, երբ որ նա հավաքվեց, նա չասեց վերջ, եկավ հնազանդ Եղիսեի մոտ ասեց Տերիմ, արեցի ամեն ինչ ու քո ասացի պես է եղավ։ Ինչ անեմ հիմա։ Հավատացեք, եթե Եղիսեն ասեր տուր ինձ կտար։ Եղիսեն ասեց հիմա գնա վաճառիր, պարտքդ վճարիր։ Ինչ է կարծում, տեսեք, ինչ աշխատանք։ Սկզբից պետք է հավաքեր, հետո պետք է յուղ ածեր, հետո պետք է գիտեք ինչ ար գնար, խանութում կանգներ, վաճառեր իր յուղը ու պարտքերը տար։ Գիտեք, ամեն պարտք ինչ որ ճանապարհ անցնում է։ Դու ասես, Պաուլը Աստված, դուք շատերս մտածում ենք, հեսա մենք տունը նստած, Աստված սես կգցի ու թլփ կանգնի մեր դիմացը։ Ոչ, Աստված քեզ հայտնություն է տալիս։ Ինչ անես, ոնց անես։ Ու դու կասախր, սես քայլ արեցի միած եղել է, չէ, միշտ պարտքիտները միշտ ասում ես հիմար քայլը չանե էլի։ Հիմա արել ես։ Ես հիմա այսքան կունենայի, մոռացի, տարտու նոր կյանք սկսիր։ Նոր կյանք սկսիր։ Ես մի ծանոթ ունեմ, նրանք թմով Ամերիկայում կուրսեր են պատրաստում, գիտեք ինչ կուրսերը։ Մոտ 3 ամսվա կուրսերը եւ դա տասնյակ հազարավոր դոլարներ արժեն։ 3 ամիս կուրս են անցնում, թե ոնց փողը չկորցնել։ Հիմա կարող է դու 3 ամիս չէ 3 օրում ես այդ կուրսը անցել։ Ինչ որ մի բան սովորել ես։ Բայց իրականում սիրելիս լծվիր հավատքով, որ դու դրանից դուրս կգաս, դու դրա մեջ այդ ցեխի մեջ կյանքը չես անցկացնի, դու դրանից դուրս կգաս։ Կարևոր չի բանկին ես պարտ, կարևոր չի մարդուն ես պարտ, ուրեմն եթե դու ուզում ես դրանից դուրս կգաս։ Երբ որ բնական ուժը չի գործում, եկեք հավատանք գեր բնականին։ Ամեն։ Նույն սերիայից մի ուրիշ պատմություն։ 4-րդ թագավորաց 6-րդ գլուխ 5-րդ խոսք։ Եվ մեկը գերան կտրելիս տապրի երկաթը ընկավ ջուրը, եւ նա գոչելից ասեց. «Վայ Տերիմ, նաեւ փող արված էր»։ Գիտեք, այստեղ իմ դուրը շատ է գալիս։ Այս մարդը պարտքով վերցրել էր,
գործի համար։ Գիտեք, երկու դեպքում էլ ես ինչ եմ տեսնում, մեկը պարտքով վերցրել էր տապորը, մյուսը պարտքով վերցրել ամանը, ու երկուսն էլ պետք է վերադարձվեր։ Բայց գիտեք, այս մարդը նորից աշխատանքի մեջ էր, ոչ թե տունը նստած սպասում էր մի բանի, գրված է գերան կտրելիս։ Իհարկե սխալ էր, նա մասնագետ էր, նա պետք է տապորը լավ ամրացներ, բայց չէր ամրացել, եղավ։ Գիտեք, միշտ աշխատանքի մեջ մի բան լինում է, եթե քոնը եղել է աշխատանքի մեջ, իմացի Աստված կօգնի քեզ դրա մեջ դուրս գալու։ Բայց եթե տունը պարզապես նստած ես, պարտք ես վեկալում, քեզ պետք է փոխվել, ապաշխարել ու կյանքդ փոխել։ Եվ շարունակությունը տեսեք։ Եվ ասոմարդ ասեց, ուր ընկավ, եւ նա տեղը նրան ցույց տվավ, նա էլ մի փայտ կտրեց եւ գցեց այնտեղ եւ երկաթին լողալ տվավ եւ ասեց, այդ վեր առ, նա էլ ձեռը մեկնեց ու վեր առավ նրան։ Գերբնական մի բան, պատմության մեջ այդպիսի բան չէր եղել, մարգարեն տապորին լողալ է տալիս։ Գիտեք, դա ֆիզիկայի օրենքների հակառակ է, որ ծանր երկաթը լողալով գա փայտի վրա։ Երբ որ բնականը չի գործում, գիտեք ինչ գերբնականը կլինի։ Ամերիկայի նախագահներից մեկը, երբ որ Ամերիկան վերապրում էր մեծ դեպրեսիա, գիտեք ինչ ասեց, եկեք հավատանք եւ աշխատենք։ Գիտեք Ամերիկայի Միացյալ Նահանգները դուրս եկավ մեծ դեպրեսիայից հավատքի եւ աշխատանքի միջոցով։ Եվ այստեղ մարդը աշխատելուց իր տապորը ընկավ եւ գոռաց, դա պարտքեր վերցրած, նա գիտեր, որ էլ չի կարող վճարի, էլ չունի, որ աշխատի աշխատամիջոցը եւ այդ ժամանակ ես տեսնում Տիրոջ օգնությունը։ Այս երկու դեպքում պարզապես Տերը ցույց է տալիս, եթե դու ընկել ես պարտքի մեջ եւ դու աշխատում ես եւ դու հավատում ես, ես քո կողքն եմ, քեզ կօգնեմ։ Այսօր ինչապե ծիրներս մեզ պետք է այսօր հավատալ, մեզ պետք է այսօր աշխատել, մեզ պետք է հավատալ, մեզ պետք է գործել։ Գիտեք, միգուցե հիմա ասես, դե լավ, ես հավատում եմ, հիմա մի քիչ գումար կա, ես կաշխատեմ։ Ոչ, ինչքան ձեռդ կա։ Երբ որ Մովսեսը պետք է գնար, գիտեք, այսօր սա խոսք է ինչ որ մեկի համար։ Երբ որ Մովսեսը պետք է գնար Իսրայել ժողովրդին հանելու, եթե հիմիկվա դրությամբ դա լիներ, դա կլիներ, եկեք մի հատ բյուջե հաշվենք, ինչքան է պետք մարդկանց կերակրելու համար, մարդկանց իրականում 1-2-3 միլիոն մարդ հանելու համար, ինչքան կերակուրա պետք օրեկան, ինչքան բան, եթե Մովսեսը դա հաշվեր, ոչ մեկին չէր էլ հանի։ Ըսկի կնգան չէր հանե տնից։ Բայց գիտեք ինչ, Մովսեսը չհաշվեց։ Մովսես ասեց, ես ասում այո գնա Իսրայելին հանիր, տարես երկիրը, դու կլնես այդտեղ ղեկավար, եւ նա ասեց, բայց Տեր ոնց, ասում ինչ կա ձեռդ, մի հատ փետ, ասեց հերիքա։ Այդ գավազան հերիքա, հավատք ու գավազանը վերջ գնա առաջ, եւ նա Իսրայել ժողովրդին հանեց։ Այսօր մենք մտածում ենք մի հատ մեծ մի բան կա, որ ինչ որ մի գործ սկսենք, ինչ որ մի բան անենք, եւ Տերը ասում է, ինչ կա ձեռդ։ Տերը ասած, ոչ մի բան չկա, այսքան, այդքան ու աշխատանքը։ Ես մի պատմություն ունեմ, որ իրականում շատ ուժեղ այդ պատմությունը, մի եղբայր եկավ ինձ մոտ եւ խոսում էր, որ պարտքերի մեջ խեղդված է եւ նա ուներ իհարկե մեկի համար ցանկալով փոքր պարտքների, բայց ինչ որ մեկի համար շատ մեծ պարտք լինի, 100,000 դրամ փող, պարտքեր, որ իրան միշտ խեղդում էին, տանջում էին, ասում են, վախացնում էին, sense որ այդ փողը պետքա տաս։ Եվ գիտեք, այդ օրը մի քիչ ձուն էր գալիս, ասի հիմա գումոտը ինչքան գումար կա, այդ եղբորը ասեցի։ Ասում է 10,000 դրամ։ Ես ասի ուզում ես պարտքդ տաս։ Ասում այո։ Ասի գիտես ինչ կա։ Դու ինձ մոտ եկել ես որպեսի խոսք լսես ինձ այդ, չէ՞։ Ասում այո։ Ասի ես քեզ համար խոսք ստացա։ Դու կարած գնաս մի հատ բահ առնես։ Ասեց ինչ, ասի լապատ կա։ Ասեց ինչի։ Ասի գիտես ինչ, անենց կորտնվես։ Ասեց բայց ինչ անեմ բահով։ Ասի ես քեզ խոսք եմ տալիս, այս գիշեր ինքան ձուն ա գալու։ Վաղը բոլոր բիզնեսները ման են գալու, ով կմաքրի իրենց խանութի դիմացը։ Հենց առավոտ շուտ գնա մի հատ խանութի դիմաց կանգնի ու սկսի աշխատել։ Նա ասաց, դե չէ, դա իմ համար չի, ես այդ գործերը չեմ կարող անեմ։ Ասի ուրիշ խորհուրդ չկա։ Հիասթափված գնաց։ Այդ գիշեր այնքան ձուն եկավ, օրտնված ձուն էր գալիս։ Առավոտյան անգամ ես իմ տան դուռը, դարպասի դուռը չէի կարող բացել, ինձ պետք էր բա, որպեսզի մաքրեի, ես ինքս մեծ հաճույքով մի 2,000 դրամ կտայի, որ մեկը մաքրեր։ Բայց տենց մարդիկ չկային, տեխնիկան չէր հերիքում, ոչ մի բան չէր հերիքում։ Ես իմ ծանոթներից մեկին զանգ արեցի, հենց այստեղ են նրանք ապրում, այստեղ բիզնես ունեն,
խանութ ունեն նրանք եւ ասեցի, լսի, ոնց է, պարզապես հետաքրքիր է այդ բանը, ստուգե, ոնց է ձեզ մոտ սաղ ձուն եկել է, հավաքող ունեք, հավաքում եք, թե ինչ ասում է, լսի, ոչ տեխնիկա կա, ոչ մի բան չկա, պատրաստ եմ 5-ից 10,000 դրամ կտամ այն մարդուն, որ գա հավաքի այդ ձունը։ Գիտեք իրան ինչ էր պետք։ Գնալ 1-2 հավաքեց մի հատ տեղ բացեց, ուրիշ խանութ գնալ, այդ օրը նա կտար, գիտեք, եթե խելացիներ 5 հատ բաղկարներ 5 հոգի աշխատող կվերցներ իր հետ։ Բայց գիտեք, նա հավատում էր, բայց չէր ուզում աշխատել։ Մենք ունենք շատ լավ գրողներ, ունենք շատ լավ բանաստեղծություններ, որ ասում է, չաշխատեցիր, ամռանը, ասա ինչն էր պատճառը։ Այսօր շատերին մենք խղճում ենք, ասում ենք խղճ մարդը չունի, գիտեք ինչի, չունի, որտև չի աշխատում։ Ես ես կասեմ, հնարավոր չի, որ աշխատես ու հավատաս ու Տիրոջ ձեռքը քեզ վրա չլինի։ Կարող եմ մեկ ասի ամեն։ Այսօր դու ինձ նայում ես ասում ես, ինչով ես սկսեմ, ինչ ունես ձեռքդ, ինչ մասնագիտություն ունես, ինչ ունես, այդ քչից սկսիր։ Միգուցե քո պատկերացումը մի հատ մեծ բան է, լսի, կհասնես դրան, բայց քչից սկսիր։ Ամեն, եւ կտեսնես ոնց է պարտքերդ փակվում։ Խնդրեմ, փառաբանության խումբը եկեք եւ ես ուզում եմ վերջի տեղը կարդամ ձեզ, շատ կարեւոր, որից հետո մենք աղոթք ենք անելու։ Մինչ նրանք բարձրանում են, եկեք բացենք Մատթեոս ավետարան 18-րդ գլուխը։ Սրա համար երկնքի արքայությունը նմանվեցավ մի թագավոր մարդու, որ ուզեց իր ծառայի հետ հաշիվ տեսնել։ Երբ էր սկսեց հաշիվ տեսնել, նրա մոտ մեկը բերվեցավ 10,000 քանքար պարտական։ Բայց որովհետև չուներ վճարելու, նրա տերը հրամայեց, որ նա եւ նրա կինը եւ նրա որդիները եւ ամեն ինչ որ ուներ, ծախվի եւ պարտքը վճարվի։ Եվ ծառան էլ երեսի վրա ընկնելով երկրպագում էր նրան եւ ասում, Տեր, համբերիր ինձ, համբերի, բոլորը կատուցանեմ քեզ։ Տերն էլ գթած այն ծառայի վրա նրան արձակեց եւ ապրանքն շնորհեց նրան։ Երբ այն ծառան դուրս եկավ, իր ծառակիցներից մեկին գտավ, որ իրան 100 դահեկան էր պարտական եւ նրան բռնած խեղդում էր եւ ասում, վճարի ինձ, ինչ որ պարտական եմ ես։ Հիմա նրա այն ծառակիցներից նրա ոտները ընկան, նրան աղաչում էր եւ ասում, համբերիր ինձ, բոլորը կատուցանեմ քեզ։ Բայց նա չէր կամենում, այլ գնաց նրան գցեց բանտը, մինչև որ պարտքը վճարեր։ Երբ նրա ծառայակիցները տեսան եղած բաները, շատ տրտմեցին եւ եկան իրանց տիրոջը հայտնեցին բոլոր եղածը։ Այն ժամանակ նրա տերը մոտը կանչեց նրան եւ ասեց. «Չար ծառա, ես այս բոլոր պարտքը շնորհեցի քեզ, որովհետեւ դու աղաչեցիր ինձ։ Պետք չէր, որ դու էլ քո ծառայակիցներից ողորմեր, ինչ որ ես էլ քեզ ողորմեցի»։ Եվ նրա տերը բարկանալով նրան մատնեց դահիճների, մինչև որ բոլոր պարտքը վճարի նրան։ Այսպես էլ երկնավոր հայրը կանե ձեզ, եթե դուք ամեն մեկդ իր եղբորը ձեր բոլոր սրտիցը չթողեք նրանց հանցանքները։ Գիտեք, խոսքը ասում է, եթե սրտանց չթողես, միգուցե մեկը քեզ պարտ կա։ Գիտես ինչ, ինքը կբերի այդ պարտքը, բայց սրտիդ մեջ ոչ մի բան մի ունեցի նրա դեմ։ Թշնամություն ու դաժանություն մի ունեցի։ Ների, սիրի, թող պարտքը մնա։ Եթե դա ինչ որ գործնական պարտ կա, ուտելիքի պարտ չի, բայց սրտիդ մեջ դաժանություն մի ունեցի։ Դուք պատկերացնում եք 10,000 դահեկան պարտքեր ու ներվեց մեկ օրում, բայց ինքը իր ծառային 100-ը չկարողացավ ների։ Այսօր Տերը մեզ ներում է։ Մենք էլ պետք է կարողանանք ուրիշին ներել։ Ամեն։ Եք բոլորս ոտքի կանգնեք սիրներս։ Նախ եւ առաջ, ինչ կաղոթենք, եք նորից երկենք ուրել, որ գնամ։ Մի բան հրճակիր, որ դու չես վախենա։ Ասեք ինձ հետ միասին, Տերը ինձ հետ է։ Ես չեմ վախենա։ Սիրելիս, չվախենաս, փոքր բանը սկսես ու Տերը գերբնական ձևի կորտնի քո կյանքը։ Պարզապես ես երկիրուս պատրաստի քո սիրտը աղոթքին, հետո մենք հայր մերը կասենք ու հետո մեր հովները այստեղ կանգնած ամեն մեկի վրա ձեռք են դնելու եւ աղոթք են անելու։ Հավատացիք այդ ձեռնադրությանը, ոնց որ կինը քայլ արեց մոտեցավ մարգարեին,
մոտեցիր ծառայողին, որպեսզի քո համար աղոթի։ Եվ հանկարծ մի միտք կփայլի քո մեջ։ Դու կտեսնես ինչ որ մի միտք քո ներսում, որը կլինի քո հարցի պատասխանը։ Հնարավոր չի պատասխան չլինի։ Դիմացը լույս կա։ Ես նորից ասում եմ, դիմացը լույս կա։ Հալելույա։